Բարև ձեզ, AMJ News տեղեկատվական հաղորդման ժամը, ստուդիայում աշխատում է Կարինե Կեպենյանը։ Առավել կարևոր իրադարձությունները նախ կարճ տեսաշարով։ Բայդենը սլացել է Վիսկոնսին։ Կալիֆոռնիայում նպաստների բաժանման գործում խարդախություններ են եղել։ Հարավային Կալիֆոռնիայի տապի հերթական ռեկորդային ալիքն է սպասվում։ Հայաստանում արտակարգ դրությանը փոխարինելու է գալիս կարանտինը։ Ամերիկայի ազգային պարտքը կգերազանցի տնտեսության ծավալը։ Իսկ այժմ առավել հանգամանալից։ Դոնալդ Թրամփը, ով պայքարում է երկրորդ անգամ Միացյալ Նահանգների նախագահի պաշտոնը ստանձնելու համար, վերջին շրջանում շարունակաբար մտավախություն է հայտնում ընտրությունների արդյունքների հնարավոր կեղծման կապակցությամբ։ Սպիտակ տան ղեկավարը վստահելի չի համարում հատկապես փոստով քվեարկելու համակարգը, ինչը նրա կարծիքով բավական խոցելի է շահարկումների և արտաքին միջամտության տեսանկյունից։ Նախորդին էլ նա կոչ էր արել երկու անգամ քվեարկել փոստով և ընտրատեղամասում, որպեսզի հնարավոր լինի ստուգել, թե որքան հուսալի է համակարգը, պարզաբանել է նախագահը և հավելել. Եթե այդ համակարգը այդքան լավն է, ինչպես պնդում են, ապա իհարկե ընտրատեղամասում դուք չեք կարողանաք քվեարկել։ Նախորդին Facebook-ը տեղեկացրել է, թե մտադիր է հեռացնել Թրամփի այդ ելույթի տեսագրությունը, եթե դրանում չկա բացատրություն առ այն, որ նման պրակտիկան հակաօրինական է։ Միացյալ Նահանգների նախագահական ընտրություններից մեկ շաբաթ առաջ Facebook-ը կարգելի նոր քաղաքական գովազդների տեղադրումը սոցիալական ցանցում։ Ընկերության ղեկավար Մարկ Զաքերբերգը որոշումը բացատրում է ամերիկյան հանրության շրջանում առկա խորը տարաձայնություններով, որոնք կարող են զանգվածային անկարգությունների հանգեցնել։ Առաջիկա ընտրությունները կլինեն արտասովոր, Facebook-ում գրել է Զաքերբերգը, շարունակելով. «Ժողովուրդը խիստ տարանջատված է, իսկ ընտրությունների արդյունքների ամփոփումը կարող է օրեր տևել, նույնիսկ շաբաթներ, և երկրում քաղաքացիական ցնցումների վտանգը մեծ կլինի»։ Այսպիսով Զաքերբերգի ներկայացրած նոր կարգավորումների Facebook-ի ղեկավարությունը նոյեմբերի 3-ին նախատեսված ամերիկյան նախագահական ընտրություններից մեկ շաբաթ առաջ կդադարի ընդունել քաղաքական գովազդ տեղադրելու պատվերներ։ Կջնջվեն բոլոր այն գրառումները, որոնց հեղինակները կպնդեն, թե այս կամ այն ընտրատեղամասում վարակվելու վտանգ կա։ Ամերիկացի որոշ նախկին պաշտոնատարանցինք և այն երկրների ներկայացուցիչները, որոնք Վաշինգտոնի դաշնակիցներն են, վախենում են, թե երկրորդ ժամկետով վերընտրվելու դեպքում Դոնալդ Թրամփը կարող է որոշում ընդունել ՆԱՏՕ-ից Ամերիկայի դուրս գալու մասին։ Այդ մասին ասված է The New York Times-ում հրապարակված հոդվածում։ Ըստ հոդվածագրի, նախագահը մերձավորների հետ զրույցների ժամանակ բազմիցս ասել է հյուսիսատլանտյան դաշինքից Ամերիկայի դուրս գալու մասին։ Թրամփը ավելի վաղ բազմիցս քննադատել է ՆԱՏՕ-ի անդամ շատ երկրների, որ նրանք իր կարծիքով բավականաչափ միջոցներ չեն ծախսում դաշինքի կոլեկտիվ պաշտպանության համար։ Սպիտակ տան ղեկավարը նրանցից պահանջել է պաշտպանական ծախսերը հասցնել մինչև համախառն ներքին արդյունքի 2%-ին։ Հուլիսին Թրամփն հայտարարել է, որ չի ցանկանում Ամերիկան դուրս գա ՆԱՏՕ-ից։ Բայդենը սլացել է Վիսկոնսին, դիտենք Դավիթ Ղուղազարյանի պատրաստած ռեպորտաժը։ Նախագահ Դոնալդ Թրամփի հաջող այցից հետո դեմոկրատները գլխապատառ նետվել են Վիսկոնսին։ Օրերս նախագահը մեկնել էր Քնոշա, որտեղ բողոքի լայնածավալ ակցիաներ էին ընթանում։ Չնայած դեմոկրատ նահանգապետի և Քնոշա հայազգի դեմոկրատ քաղաքապետի փնփնթոցներին, Թրամփը հաջողված այց էր կատարել։ Սպիտակ տան ղեկավարը, անտեսելով այցը չեղարկելու նահանգային իշխանությունների կոչերը, երեքշաբթի օրը այդուհանդերձ մեկնել էր Բախումների թաթերաբեմ դարձած քաղաք, հանդիպել տեղի ոստիկանների հետ, քննարկել անկարգությունների հետևանքով ստեղծված իրավիճակը և խոստացել $47 միլիոն հատկացնել քաղաքում կարգ ու կանոնը վերահաստատելու և վնասները վերականգնելու համար։ Իր իսկ այցի ընթացքում, սակայն, Թրամփը ոստիկանների գործողություններից տուժած աֆրոամերիկացու ընտանիքի հետ չի շփվել։ Փոխարենը Միացյալ Նահանգների նախագահ հանդիպել է տեղացի ոստիկաններին և բարձր գնահատել անկարգությունների զսպման ուղված նրանց գործունեությունները։ Վիսկոնսինը առանցքային նշանակություն ունի ընտրապայքարում, ուստի դեմոկրատների թեկնածու Բայդենն էլ ուղևորվել է Քնոշա, որտեղ հանդիպել է ուժայինների կողմից բռնության ենթարկված սևամորթ տղամարդու ընտանիքի հետ։ Վիսկոնսինում գտնվող ավելի քան 100,000 բնակիչ ունեցող այս քաղաքում անկարգությունները սկիզբ էին առել օգոստոսի 23-ին, երբ ոստիկանները կրակ էին բացել տեղի աֆրոամերիկացի բնակիչներից մեկի 29-ամյա Ջեյքոբ Բլեյքի ուղղությամբ,
դարձնելով նրան հաշմանդամ։ Բայդենը մասնավորապես հանդիպում է ունեցել Բլեյքի ընտանիքի անդամների հետ և հեռախոսով զրուցել հիվանդանոցում բուժվող աֆրոամերիկացու հետ։ Բայդենը Քնոշայի եկեղեցիներից մեկում հանդիպում է ունեցել նաև տեղական իշխանությունների, գործարար շրջանակների, քաղաքացիների խմբի հետ, որոնց ելույթների հիմնական թեման ռասայական խտրականության առումով ստեղծված կացությունն էր։ Քնոշա քաղաքի բնակչության ավելի քան 75%-ը սպիտակներ են, աֆրոամերիկացիները կազմում են Քնոշայի բնակչության մոտ 10%-ը։ Միացյալ Նահանգների նահանգի դեմոկրատ Թեկնածուի Վիսկոնսին այցը առաջինն է վերջին մի քանի ամիսների ընթացքում։ Մինչ այդ համաճարակի պատճառով 77-ամյա Բայդենը խուսափում էր ֆիզիկապես շփումներից, պնդելով, թե կորոնավիրուսը զգուշավորություն է պահանջում։ Կալիֆոռնիայում վերաքննիչ դատարանը ապօրինի է ճանաչել հատուկ ծառայությունների կողմից բնակչության լրտեսումը, որը 2013 թվականին բացահայտվել էր ազգային անվտանգության գործակալության նախկին աշխատակից Էդվարդ Սնոդենի կողմից։ Քաղաքացիների հեռախոսային խոսակցությունների ձայնագրությունների հավաքագրումը առանց դատարանների թույլտվության խախտում է արտաքին հետախուզության նպատակով գաղտնի լրտեսության ակտը։ Նշվում է, որ նման որոշում է կայացվել Կալիֆոռնիայում բնակվող 4 սոմալիցիների դատավճիռը բողոքարկելու ժամանակ։ Նրանք 2013 թվականին դատապարտվել էին մոլերանդ կրոնականներին ֆինանսավորելու համար։ Ամերիկացի պաշտոնյաները նշել էին, որ հենց նման պայքարի նպատակով է իրականացվել լրտեսությունը, բայց դատարանը մերժել էր այդ փաստարկը։ Միևնույն ժամանակ սոմալիցիների վճիրը մնացել է անփոփոխ, քանի որ նրանց հեռախոսային խոսակցությունները հիմնական ապացույցը չէին։ Կալիֆոռնիայում գործազրկության նպաստների գործընթացում խարդախության վերաբերյալ մտավախությունները շարունակում են աճել։ Նշվում է, որ բազմաթիվ մարդիկ չհաստատված նամակներ են ստանում, կասկածելիորեն աճել են անկախ կապալառուների թվերը։ Նահանգի զբաղվածության վարչությունը առելի թվով 76.9 միլիարդ դոլարի նպաստներ է վճարել համավարակի սկզբից, ստանալով ավելի քան 11.9 միլիոն հայց։ Աշխատանքի նախարարությունը նշել է, թե միայն անցած շաբաթ Կալիֆոռնիայում առաջին անգամ նպաստի համար դիմել է 405,000 մարդ, ինչը գրեթե կեսն է ամբողջ երկրի մասշտաբով։ Վելուցաբանները ահազանգ են հնչեցնում, որ այս թվերը չեն կարող իրական լինել։ Սա պոտենցիալ խարդախության նշան է, ասել է վարչության նախկին ղեկավարը։ Հայտնի են բազմաթիվ դեպքեր, երբ ապրիլին մարդիկ դիմել են նպաստի համար, իսկ օգոստոսին կրկին նամակ է եկել, որ նրանց գումար է փոխանցվել այլ ամիսների ևս։ Կալիֆոռնիայի աուդիտի վարչությունը վարույթ է սկսել, չի բացառում, որ առաջիկայում քրեական գործառույցվի։ Ահռելի քանակությամբ հոստային առաքանիներ են հայտնաբերվել Գլենդելում 2 տարբեր վայրերում, ընդ որում մի դեպքում արձանագրվել է, թե ինչպես մի վարձակալած բեռնատարից առաքանիները թափում են ուղիղ ավտոկայանատեղում։ Գլենդելի ոստիկանության սերժանտի փոխանցմամբ մի դեպքը տեղի ունեցել 3 առավոտյան 1000 Allen Avenue հասեում։ Դրանից ուղիղ 2 ժամ առաջ էլ ոստիկանությունը թափված փոստի մասին մեկ այլ ահազանգ է ստացել, այս անգամ արդեն 1600 Glenoaks Boulevard հասեից։ Բեռնատարը մտել է կայանատեղի դատարկել առաքանիները հենց գետնին և հեռացել։ Բոլոր առաքանիները եղել են Միացյալ Նահանգների փոստային ծառայության տարբերանշաններով և տարբեր չափսերի, սակայն բեռնատարը ծառայությանը չի պատկանել։ Դեպքի վայր փոստային ծառայության ներկայացուցիչը ժամանել, որը հավաքել է առաքանիները։ Դեպքերի կապակցությամբ քննություն է ընթանում։ Նշենք, որ փոստային ծառայությունը այժմ լուրջ խնդիրներ ունի։ Նրան մեղադրում են փոստը ամբողջ երկրով մեկ ուշացնելու մեջ, իսկ Սպիտակ տան ղեկավարը վստահելի չի համարում փոստով քվեարկելու համակարգը։ Անհայտ անձը մեքենայով անցել է բազմության միջով։ Անհայտ անձը մեքենայով անցել է Նյու Յորքի Times Square-ում կազմակերպված Black Lives Matter բողոքի ակցիայի մասնակիցների բազմության միջով։ 3 հոգի աննշան վերքեր են ստացել։ Ոստիկանության տվյալներով տեղական ժամանակով սեպտեմբերի 3-ի երեկոյան Մանհեթենի հրապարակի շրջանում հավաքվել էր շուրջ 300 մարդ։ Նրանք ցույց են անցկացրել ռասայական արդարադատություն, պահանջելով աֆրոամերիկացու զոհվելու կապակցությամբ, որը ոստիկանության ձեռքով տեղի էր ունեցել Ռոչեսթեր քաղաքում։ Ցուցարարները ճանապարհի վրա հեծանի
մասնիվներով գիծ էին կազմել, փորձելով փակել երթևեկությունը։ Ford Taurus Magnishi ավտոմեքենան մոտեցել է հեծանիվներով արգելափակոցին, բայց սկզբում կանգի առել, սակայն քիչ անց անցել է բազմության միջով։ Մեքենան կտրել անցել է 3 հեծանիվներով փակված ճանապարհը։ Նրանք թեթև վնասվածքներ են ստացել, որոնց տեղում օգնություն են ցուցաբերել կամավոր բժիշկները։ Ինչպես հայտնել է Նյու Յորքի ոստիկանության ներկայացուցիչը, ավտոմեքենայի ղեկին նստել էր Թրամփի կողմնակիցը, հրապարակից ոչ հեռու, ոչ մեծ հանրահավաք էր անցկացնում ի պաշտպանություն նախագահի։ Նրա խոսքով ոստիկանները սկզբում ցանկացել են ավտոմեքենան ուղղել բազմությունից հեռու։ Նյու Յորքի ոստիկանությունը նշել է, որ կատարվում է Times Square-ում տեղի ունեցածի հետաքննություն։ Ներկայում բողոքներ չկան։ Եթե ինչ-որ մեկը տուժել է, խնդրեմ, դիմեք Նյու Յորքի ոստիկանությանը, ասվում է Կարգի պահապանների հաղորդագրության մեջ։ Փորտլանդում եւ մի շարք այլ քաղաքներում անցկացվում են բողոքի ակցիաներ, որոնք սկսվել են Մինեապոլիսում ոստիկանության կողմից աֆրոամերիկացի Ջորջ Ֆլոյդի զոհվելուց հետո։ Բողոքները հաճախ վերաճում են անկարգությունների։ Մեկ շաբաթվա ընթացքում 4 մարդ է խեղդվել Orange County-ի լողափին։ Դատաքննիչի գրասենյակի փոխանցմամբ վերջին զոհը Garden Grove-ի 36-ամյա բնակիչը, որի դին գտել են Huntington Beach-ում։ Երկու այլ դիեր հայտնաբերվել են Laguna Beach-ում, մեկ ուրիշ դիել Huntington Beach-ում։ Չնայած մեկ շաբաթում 4 զեպքին, պաշտոնատար անձինք պնդում են, որ խորտակումների դեպքերը այս տարի ավելի քիչ են, քան նախորդ տարի։ Սերժան Դենիս Բրեյքերի խոսքով քաունթիում անցած տարի խեղդվել է 43, 2018-ին 48 մարդ։ Այս տարի խեղդվողների թիվը եղել է 17։ Պատճառը ամենայն հավանականությամբ համավարակն է, որի պայմաններում բնակիչներին արգելում էին մոտենալ լողափերին։ Ամերիկայի արևմուտքում տապի հերթական ռեկորդային ալիքն է սպասվում։ Ըստ օդերևութաբանների, որոշ շրջաններում տապը ավելի ուժգին կլինի, քան մի քանի շաբաթ առաջ տեղի ունեցած ռեկորդը։ Այն ժամանակ մահվան հովտում գրանցվել էր մոլորակի ամենաշոգ եղանակը, իսկ նոր ալիքը կարող է նույնիսկ գերազանցել դա։ Լոս Անջելեսի օդերևութաբանական ծառայությունը նախազգուշացում է տարածել բնակիչների համար բացառիկ վտանգավոր իրավիճակի վերաբերյալ։ Մաքուր օդին բոլոր ցերեկային միջոցառումները պետք է սահմանափակվեն կամ չեղարկվեն, նշել են մասնագետները։ Էլեկտրոէներգիայի անջատումներից խուսափելու համար խնդրվում է անջատել բոլոր ավելորդ սարքերը հոսանքից։ Նոր տապի սպասումը տհաճ նորություններ է հրշեջների համար, որոնք ակտիվորեն պատրաստվում են հնարավոր հրդեհներին։ Կորոնավիրուսի վիճակն Ամերիկայում եւ աշխարհում։ Ամերիկայի Միացյալ Նահանգներում կորոնավիրուսի դեպքերի թիվն անցել է 6.385.000-ը։ Ջանս Հապքինսի համալսարանի հրապարակած տվյալների համաձայն վարակից մահացել է 192.000 մարդ։ Ալերգիայի և վարակիչ հիվանդությունների ազգային ինստիտուտի տնօրեն դոկտոր Էնթոնի Ֆաուչի փոխանցմամբ սեպտեմբերի 7-ին աշխատանքի օրվա կապակցությամբ կայանալիք հանրային տոնախմբությունները կարող են հանգեցնել ախտահարումների թվի էական աճին։ Նա ասել է, որ Մոնտանայի և Միշիգանի նահանգներում վարակը մեծ արագությամբ է տարածվում, հատկապես 15-ից 25 տարեկան երիտասարդների շրջանում։ Ամենաշատ վարակվածները Կալիֆոռնիայում են, այստեղ վարակվել է 730.758 մարդ, զոհվել 13.644-ը։ Լոս Անջելես քաունթի առողջապահական վարչության վերջին տվյալների համաձայն քաունթիում արձանագրվել է վարակման 246.064 դեպք, գրանցվել է մահվան 5.987 դեպք։ Կորոնավիրուսով վարակվածների թիվն աշխարհում անցել է 26.8 միլիոնը, զոհերի թիվը մոտենում է 879.000-ին, հիվանդությունից ապաքինվել է 18.9 միլիոն մարդ։ Վարակակիրների թիվն ամենուր աճում է։ Բրազիլիայում համաճարակի սկզբից ի վեր վարակակիրների ընդհանուր թիվը գերազանցել է 4.1 միլիոնը։ Կորոնավիրուսը հայտնաբերվել դերասան Ռոբերտ Պատիսոնի մոտ, այդ պատճառով Բեթմեն ֆիլմի նկարահանումները կրկին դադարեցվել են։ Ամբողջ աշխարհում առնվազն 7000 բուժաշխատող է մահացել, ընդգծելով, որ առաջնագծում վիրուսի դեմ պայքարողները պաշտպանական միջոցների պատշաճ հասանելիության կարիք ունեն։ Կհանդիպեն գովազդային ընդմիջումից հետո։ Աչքերի ստուգման և ակնոց պատվիրելու համար այցելեք Գլենդելում գտնվող Modern Optometry կենտրոն։ Մեզ մոտ դուք կարող եք պատվիրել Gucci, Christian Dior, Versace ֆիրմաների արևային և օպտիկական նորաձև ակնոցներ, գունավոր կոնտակտային լենզեր, իսկ արևային ակնոցներն առաջարկում ենք զեղչված գներով։
Modern Optometry կենտրոնը համալրվել է վերջին սերնդի կատարելագործված աչքերի հատակի մանրակրկից ստուգման սարքավորման, որը միակն է Գլենդելում։ Ուրախալի նորություն, այսուհետ Modern Optometry կենտրոնից մեդիկալ ունեցողները կստանան անվճար ակնոցներ։ Մենք ընդունում ենք Medicare և տարբեր տեսակի ապահովագրություններ։ Տրամադրում ենք հատուկ զեղչեր senior citizen-ների համար։ Ճանաչված բժիշկ PhD Henry Kang-ի ասեղնաբուժության կենտրոնը ձեր ցավերի և հիվանդության իսկական սպեղանի կդառնա։ Կոսմետիկ ասեղնաբուժություն և քաշի վերահսկում, մկանային և ընդհանուր ցավեր, սթրեսներ և վախեր, քնի խանգարումներ, իշիաս, գլխացավ, պարանոցի ցավեր, պրոստատիտ։ Ձեր հիվանդությունը կմնա անցյալում, եթե դիմեք մեր օգնությանը։ Մի հապաղեք, զանգեք հենց հիմա, հերթագրվեք և ազատվեք ձեզ տանջող ցավերից 818-385-09-16 հեռախոսահամարով։ Չուկո ջան, ո՞նց ես։ Դո ո՞նց պտի լնեմ էդ ջան։ Շաքարս ճնշումս ենքան բարձած է, ոչ մեկ չի հասկանում ինչի։ Ախպե ջան, սկորդ էսքան ցածր է։ Ոսկորդ բարձանա ճնշում տել, շաքարդ էլ ամենի տեղ գիտա։ Հան շև ջան, ինչ ասին։ Այդ տղա պարզումա ճնշումս ու շաքարս բարձր էր, որովհետև սկորս էր ցածր։ Իրանք բժիշկ են, բայց կրեդիտի բժիշկ։ Տրայմաքսի Սուսաննան և Էդը, նրանք են կրեդիտի վարպետը։ Շև ջան, արդեն լեզվիդ ես տալի։ Քշի հա, մի հատ էլ կլասիկ երաժշտություն դիր, թող սկորս վայելեմ։ Տրայմաքս Credit Repair. Nick Bolton here with the newest addition to our tactical line, the Bell & Howell Tax Shaver. Tax Shaver gives you a quick, razor-smooth shave whether you're at home or on the go. It even has a built-in trimmer for sideburns and beards. And it works wet or dry for a great shave in even the harshest conditions. The Tax Shaver is completely waterproof. Act now to get your Tax Shaver for just $29.99 with free shipping and is backed by our 10-year warranty. Order yours today. 1978 թվականից հայ համայնքում մեծ համբավ ունեցող 42 տարի նույն հասեում գտնվող Ռութ Գարֆիլդին կարող եք դիմել ձեր կյանքի յուրաքանչյուր խնդիրների դեպքում։ Ռութ Գարֆիլդին պետք չէ համեմատել այլ բախտագուշակների հետ, նա անհատական մոտեցում է ցուցաբերում։ Հեռախոս 626-791-45-86։ Հայաստանում անցած 1 օրում կորոնավիրուսի դեպքերի թիվն աճել է 190-ով, հասնելով 44,461-ի։ Գրանցվել է հիվանդությունից մահվան ևս 4 դեպք, հաղորդում է հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնը։ Այսօր ժամը 11-ի սահմաններում կենտրոնի կայքում հրապարակված տվյալների համաձայն հիվանդությունից բուժվածների թիվն ավելացել է 402-ով և հասել 39,257-ի։ Ըստ նույն աղբյուրի իրականացվել է 2,363 թեստավորում։ Ընդհանուր թիվը հասավ 213,644-ի։ Մահվան դեպքերի վերաբերյալ առողջապահության նախարարությունը հաղորդում է, որ բոլորն ունեցել են ուղեկցող քրոնիկական հիվանդություններ։ Նախորդ օրն արձանագրվել է մահվան 1 դեպք, երբ հիվանդի մոտ հաստատվել է կորոնավիրուսային վարակ, սակայն մահը վրա է հասել այլ հիվանդության պատճառով։ Կորոնավիրուսային հիվանդությունից մահացածների ընդհանուր թիվը հասավ 891-ի, ևս 272 վարակակիր ըստ առողջապահության նախարարության մահացել է այլ պատճառներով։ COVID-19-ից տվյալ պահին Հայաստանում բուժվում է 4041 մարդ։ Մարտունու համայնքապետ Արմեն Ավետիսյանը ընտանիքի հետ միասին վարակվել է կորոնավիրուսային հիվանդությամբ։ Համայնքապետարանն էլ պարետի որոշման փակ է։ Նշենք, որ տեղեկություն է տարածվել, թե Մարտունու քաղաքապետը մասնակցել է դստեր 150 հոգանոց նշանդրեկին, հետո քեֆի գնացել քաղաքապետարանի աշխատակիցների հետ, իսկ կորոնավիրուսի թեստի պատասխանը դրական է եղել։ նշանդրեկից 2 օր առաջ ջերմող քաղաքապետի կինը և որդին թեստ են հանձնել և անգամ պատասխանին չսպասելով մասնակցել են միջոցառմանը։ Նշանդրեկից հետո քաղաքապետը դարձյալ չսպասելով թեստի պատասխաններին քաղաքապետարանի ողջ անձնակազմի հետ գնացել է արմաղան խնճույքի։ Մի խոսքով թեստը դրական է եղել, Մարտունու քաղաքապետարանը փակ է, իսկ նշանդրեկի մասնակիցները մեկուսացած։ Նշենք, որ պարետի որոշմամբ Հայաստանում չի կարելի
40 հոգուց ավելի միջոցառումներ իրականացնել։ Օգոստոսի 26-ին Դավիթ Հաշեն թղամասի դեղատներից մեկում կողոպուտեր կատարվել։ Մի տղամարդ մտել էր դեղատուն, թիկունքից հրել գցել էր աշխատակցուհուն, հափշտակել դրամարկղի գումարը եւ փախել։ Հանցագործը եղել էր մարզագլխարկով եւ դիմակով։ Դեմքը տեսնել չէր հաջողվել։ Անհայտ անձի ինքնությունը պարզելու, նրան եւ գողոնը հայտնաբերելու ուղղությամբ ոստիկանները անհետաձգելի միջոցառումներ ձեռնարկեցին։ Դեպքի վայրում ձեռքբերված փաստերի եւ ստացված տեղեկությունների համադրությամբ պարզվեց, որ կողոպուտը հնարավոր է կատարած լինի Սիսիան քաղաքի 30-ամյա մի բնակիչ։ Օրերս հետախույսները Անդրանիկի փողոցում հայտնաբերեցին կասկածվողին եւ բերման ենթարկեցին ոստիկանության մասշտոցի բաժին։ Փաստի արդիվ հարուցվել է քրեական գործ։ Բերման ենթարկված տղամարդը խոստովանել է կատարածը եւ ձերբակալվել։ Նախաքննությունը շարունակվում է։ Արտակարգ դրությանը փոխարինելու է գալիս կարանտինը։ Արտակարգ դրությանը փոխարինելու է գալիս կարանտինը։ Ազգային ժողովն առաջին ընթերցմամբ ընդունել է երկրում կարանտին մտցնելու նախագիծը, կողմը քվեարկել 80 պատգամավոր, դեմ 28-ը։ Ըստ այդ, վարակիչ հիվանդությունների բռնկման, տարածման եւ արտակարգ իրավիճակների դեպքում առողջապահության ոլորտում լիազորված պետական մարմնի առաջարկով մարզապետը կամ քաղաքապետը իր վարչատարածքային միավորում կարող է կարանտին մտցնել։ Կարանտինի պայմաններում մեկուսացման, ինքնամեկուսացման կամ անձնական պաշտպանության միջոցների կիրառման կանոնների խախտումը կտուգանվի 300-ից 500 հազար դրամով կամ մինչև 1 ամիս կալանքով։ Եթե խախտումների պատճառով մարդու առողջությանը լուրջ վնաս է հասցվել կամ վարակվել է միանգամից մի քանի մարդ, խախտողին սպառնում է 500-ից 700 հազար դրամի տուգանք կամ ազատազրկում 1-ից 3 ամիս կամ մինչև 2 տարի ժամկետով։ Իսկ եթե դրանց հետևանքով պատահաբար մահ է պատճառվել մարդուն, մեղավորին սպառնում է 2-ից 4 տարվա ազատազրկում։ Նոր օրենսդրական նախաձեռնության ուժի մեջ մտնելուց հետո Պարետատան ինստիտուտը կլուծարվի։ Օրինագծերի փաթեթի քննարկման ժամանակ հայտարարել է արդարադատության փոխնախարար Ռաֆիկ Գրիգորյանը։ Այդպիսով փոխվարչապետ Տիգրան Ավենյանը կազատվի Պարետի պաշտոնից։ Խորհրդարանում ընդդիմադիր Լուսավոր Հայաստան եւ Բարգավաճ Հայաստան խմբակցությունները դեմ են քվեարկելու այդ փաթեթին։ Հունաստանի վարչապետ Կիրիակոս Միցոտակիսը այսօր ասել է, որ անհրաժեշտ է Թուրքիայի հետ քննարկել և կարգավորել միջերկրական ծովում առկա վտանգավոր վեճը, սակայն դրա համար թուրքերը պետք է դադարեցնեն սադրանքները։ Նա անդրադարձել է Թուրքիայի նախագահ Էրդողանի վերջին շրջանի ռազմատենչ ռետորաբանությանը։ Էրդողանի բազմաթիվ բոցաշունչ հայտարարություններից ես կարանձնացնեմ միայն մեկը, որը բանակցությունների մասին է։ Կտամ շատ պարզ արձագանք։ Վերջ տվեք սադրանքներին և երկխոսությունը կսկսվի, ասել է Հունաստանի վարչապետը։ Երկու երկրների միջև լարվածությունը խիստ սրվել է այն բանից հետո, երբ թուրքական հետազոտական նավը մտել է միջերկրականի վիճահարույց հատված, որն ունի էներգակիրների մեծ պաշար։ Ուկրաինայի միջազգային ավիաուղիներ ավիաընկերությունն հայտարարել է, որ երկու շաբթի Անտալիա Կիև չվերթի ուղևորուհին Բորիսպոլի օդանավակայան հասնելուն պես բացել է ինքնաթիռի վթարային ելքի դուռը և օդանավի թևի վրա զբոսնել, հայտնում է ավիաընկերության մամուլի ծառայությունը։ Աղբյուրը մանրամասնում է, որ կինը ալկոհոլի կամ թմրանյութերի ազդեցության տակ չի գտնվել։ Ավիաընկերությունը նրան ուղևորների սև ցուցակում է ներառել։ Նշվում է, որ նա ընտանիքի, ամուսնու և երեխաների հետ չարտարային չվերթով հանգստից վերադառնալիս է եղել։ Օդաչուն պահանջվող ցուցումների համապատասխան անմիջապես ավիացիոն անվտանգության ստորաբաժանումների, սահմանապահ ծառայության, ոստիկանության և Բորիսպոլ օդանավակայանի բուժկետի ներկայացուցիչներին է կանչել։ Ոստիկանության ներկայացուցիչները և բժիշկները փորձել են ուղևորի գործողությունների պատճառը պարզել, սակայն ադեկվատ պատասխան չեն ստացել։ Ռուսաստանում ձերբակալվել է 13 մարդ, որոնք մեղադրվում են զանգվածային սպանություններ նախապատրաստելու մեջ։ Անվտանգության դաշնային ծառայությունն հայտնել է, որ դրանք պետք է տեղի ունենային ուսումնական հաստատություններում և իրավապահ մարմիններին պատկանող շենքերում։ Ձերբակալվածներից 11-ը ինտերնետ փակ խմբի անդամներ են։ Ըստ հաղորդագրության, այդ սպանությունները պետք է իրականացվեին ինքնաշեն պայթուցիկ սարքերով, դյուրավար նյութերով, սառը զենքով և այլ միջոցներով։ Ուզարկությունների ժամանակ բավական շատ զինամիջոց է արգրավվել,
Արգրավել են նաև նրանց օրագրերը, որտեղ տեղեկություններ են եղել ծրագրվող պայթոնների մասին։ Էլեկտրոնային հաղորդագրություններից երևում է, որ նրանցից ինչ-որ մեկը ցանկացել է հաբեկչություն իրականացնել իր դպրոցում։ Դա սպանության փորձ էր։ Եվրամիությունը եւ ՆԱՏՕ-ն մտադիր են սաստել ճնշումը Ռուսաստանի վրա ընդդիմադիր քաղաքական գործիչ Ալեքսեյ Նավալնու թունավորման կապակցությամբ։ Եվրոպական միությունում դա անվանել են սպանության փորձ Նովիչոկ քիմիական ագենտի մասնակցությամբ։ Բրյուսելը չի բացառում Մոսկվայի դեմ նոր պատժամիջոցների սահմանումը։ Քիմիական զենքի կիրառումը բացարձակապես անընդունելի է որևէ պարագայում։ Դա միջազգային իրավունքի եւ մարդու իրավունքների միջազգային չափորոշիչների կոպիտ խախտում է, ասվում է մամուլի հաղորդագրության մեջ։ Նավալնի թունավորման հարցը այսօր կքննարկվի ՆԱՏՕ-ում։ Դաշինքի ղեկավար Իենս Ստոլթենբերգը շտաբ խորհրդակցություն է հրավիրել։ Հյուսիս Ատլանտյան դաշինքի բոլոր անդամները համաձայն են, որ Ռուսաստանը պետք է պատասխանի Նավալնին առնչվող շատ լուրջ հարցերին, ժողովից հետո ասել է ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յանս Ստոլթենբերգը։ Անդիմադիր գործչին թունավորել են մարտական նշանակության քիմիական նյութով, որի բաղադրիչներից մեկը Նովիչոկն է։ Նավալնի առողջական վիճակը կտրուկ վատ թարացել է օգոստոսի 20-ին օթանավում, նրան տեղափոխել են Օմսկի հիվանդանոց, որտեղից էլ 2 օր անց հատուկ օթանավով փոխադրել են Բեռլինի Շարիտե հիվանդանոց։ Գերմանացի մասնագետները հայտնել են, որ Նավալնի արյան մեջ հայտնաբերվել են Նովիչոկին նման նյութի հետքեր։ Նավալնին տակավին գտնվում է արեստական կոմայի մեջ։ Բժիշկները դեռևս խուսափում են ասել, թե ինչ հետևանքներ կարող է ունենալ թունավորումը Նավալնի առողջության համար։ Արևմուտքը Ռուսաստանից պահանջում է անհապաղ հետաքննություն անցկացնել և պարզաբանումներ ներկայացնել ընդդիմադիր գործչին թունավորելու հանգամանքների վերաբերյալ։ Մոսկվայում հերքում են թունավորման հետ առնչություն ունենալու մեղադրանքը և պնդում, թե ըստ ռուսաստանցի բժիշկների Նավալնի օրգանիզմում քիմիական զենքի տարրեր չեն հայտնաբերվել։ Գերմանիան ակնկալում է, որ Եվրոպական միությունը և ՆԱՏՕ-ն համատեղ կարձագանքեն այդ դեպքին, որը կանցլեր Անգելա Մերկելը որակել է որպես ընդդիմադիր գործչին միտումնավոր սպանելու փորձ։ Երեք բորսայական առևտրի ընթացքում Apple ընկերության կապիտալիզացիան ընկել է 8%-ով, ինչը նշանակում է գրեթե 180 միլիարդ դոլարի վնաս։ Սա ամերիկյան շուկայի պատմության մեջ ցանկացած ընկերության արժեքի ռեկորդային օրական անկումն է, երեք հաղորդել է Burns-ը։ Այնուամենայնիվ Apple-ի կապիտալիզացիան դեռ գերազանցում է 2 տրիլիոն դոլարը։ Չհաշված 2020 թվականը նախորդ հակառեկորդը սահմանվել էր Facebook սոցիալական ցանցի կողմից, որի շուկայական արժեքը 2018-ի հունիսին 1 նստաշրջանում նվազել էր 119 միլիարդ դոլարով, բաժնետոմսերը նվազել են 19%-ով։ Բացասական ֆինանսական կանխատեսումների պատճառով Cambridge Analytica սկանդալի ֆոնին։ Բացի այդ, 2020-ի մարտին մի քանի օր Apple-ի և Microsoft-ի կապիտալացման ամենօրյա անկումը գերազանցել է 150 միլիարդ դոլարը։ Ամերիկայի ազգային պարկը կգերազանցի տնտեսության ծավալը։ Սպասվում է, որ հաջորդ տարի ազգային պարտքը կգերազանցի երկրի տնտեսության ծավալը, չորեքշաբթի օրը հաղորդել է Կոնգրեսի բյուջետային վարչությունը։ Վերջին անգամ դաշնային պարտքը գերազանցել էր համախառն ներքին արդյունքը 1946 թվականին, երկրորդ համաշխարհային պատերազմի ավարտից անմիջապես հետո։ Եթե այս իրավիճակը կրկնվի, Ամերիկան կմտնի այն երկրների փոքր խմբի մեջ, որի պարտքային բեռը գերազանցում է իրենց տնտեսության ծավալին, որի մեջ մասնավորապես մտնում են Ճապոնիան, Իտալիան և Հունաստանը։ Վարչության կանխատեսումը տեսումներով, որ այս տարի դաշնային բյուջեի դեֆիցիտը կկազմի 3.3 տրիլիոն դոլար, ավելի քան 3 անգամ գերազանցելով նախորդ տարվա ցուցանիշը։ Այս դեպքում դեֆիցիտի ծավալը, որպես համախառն ներքին արդյունքի տոկոս, նույնպես ռեկորդային կլինի 1945 թվականից ի վեր։ Աճը հիմնականում կապված է կորոնավիրուսի համավարակի տնտեսական հետևանքների հետ, ինչը հանգեցրել է տնտեսության անկմանը։ Մինչդեռ Կոնգրեսը տրիլիոնավոր դոլարներ է ծախսում տնտեսությունը կայուն պահելու համար։ Թեև երկրորդ եռամսյակում տնտեսությունը կտրուկ կրճատվել է, անկումը դեռ ավելի վատ կլիներ, եթե չլիներ պատմական հակաբյուջետային աջակցությունը, ասում են տնտեսագետները, բայց պարզ է դառնում, որ ավելի շատ դաշնային օգնություն է անհրաժեշտ։ Վերջին 2 շաբաթներից յուրաքանչյուրում ավելի քան 1 միլիոն մարդ գործազրկության նպաստ ստանալու նոր հայտեր է ներկայացրել, իսկ գործազրկության մակարդակը մնում է 8.4%-ից բարձր, ավելին քան մեծ ռեցեսիայի ցանկացած ժամանակ։
Կոնգրեսի մշակած օգնության շատ ծրագրեր ավարտվել են։ Երկու կուսակցությունների օրենսդիրները առաջարկել են ծախսերի նոր փաթեթներ, սակայն նրանց միջև բանակցությունները փակուղի են մտել։ Դեմոկրատներն առաջարկում են 3 տրիլիոն դոլար արժողությամբ փաթեթ, մինչդեռ հանրապետականները ցանկանում են ծախսերը սահմանափակել 1 տրիլիոնով։ Կոնգրեսի բյուջետային վարչության կանխատեսումները ենթադրում են, որ ընթացիկ քաղաքականությունը կմնա անփոփոխ, և եկամուտների և ծախսերի հետ կապված նոր օրենքներ չեն ընդունվի։ Այսօր այսքանն էինք նախատեսել, կհանդիպենք երեք շաբթի մեր սովորական ժամին։